Ինքը մեզ մի քանի անգամ ձայնագրել է, մենք մտել նայել ենք։ Հորս արավ չեմ խաբում, սաղ դասարանի երեխեքն է տեսել են, ես վեկալել եմ, ջնջել եմ։ Դաժե ասում է, ինքը ասում է, ինքը ասել է բանը, դուք թաքուն զանգում եք դասատուների հետ, բան եք խոսում բան, վիդեոզանոկով, ասում է բանը, դասատուները ձեզ բան են սովորացնում։ Դա Այսինքն ձեզ դասի ընթացքում նկարահանում է, հետո այդ տեսագրությունները ի՞նչ է անում, այսինքն ոչ թե նկարահանում։ Պահվածքը, հա, որ ապացույց ունեն։ Ինչա մեզ ապացույց, դաժե ոստիկաններին էլ է ինքը, ստե մի անգամ էլ ասենց մի բան եղել, ինքը ոստիկաններին նկարել է, էդ իմ ես իմ աչքով տեսել եմ։ Չգիտեմ, երևի որ տանեն ասեն, յանի ոստիկանությունը ինձի քաշքշել է բան արել։ Պաշտպանության համար։ Ձեզ դասավանդում է ընկեր Դավթյանը։ Հա։ Դուք որ երրորդ դասարան։ Մենք 7-ի A դասարանից ենք։ Դուք ինչ կասեք, իսկապես դասապրոցեսը վերածում է քաոսի, ընկեր Դավթյանի մեղքով է դա, թե ձեր մեջ էլ եք տեսնում ինչ որ մեղավորություն, ի՞նչն է խնդիրը։ Ընկեր Դավթյանի մեջ է, հետո նոր մեր մեջ է։ Եթե ինքը լավ դասատու լիներ, բոլորի պես, բոլոր դասատուներն էլ մեզ կառավարում են, մենք ձեներս կտրած խելոք նստում դաս ենք անում։ Իսկ իրա ժամանակ մենք քաոս ենք վերածում։ Երկու հեռախոսներս կհանձնեմ ձեզ։ Սա անգամ Վաղարշապատի ոստիկանությունը ստուգել է։ Եթե անգամ ջնջած էլ լինի, դա երևում է։ Խնդրեմ, եթե կգտնեք որևիցե մի ձայնագրություն, անկեղծ եմ ասում, ես ինչ ասեմ, ես քիթս կկտրեմ, եթե ջնջած էլ լինի, ջնջած